Խաղաղագործների համար մթերման շրջանը սկսվեց միջմարզային ճանապարհները փակելով և դժգոհություններով։ Խաղաղագործները հայտնում են, որ վերամշակող ընկերությունները իրենցից խաղող են մթերում ցածր գնով՝ կիլոգրամը 140 դրամ։ Խաղաղագործների միության ղեկավարի համար էլ անհասկանալի է, ինչպես ստացվեց 2015-ին խաղողի 1 կիլոգրամը 150 դրամով մթերվեց, 3 տարի հետո գինը բարձրանալու փոխարեն նվազեց։ Խաղաղագործների միության ղեկավար Արտակ Սարգսյանը տեղեկացրեց, անցած տարի և այս տարի խաղողի բերքի արտադրությունը գրեթե նույնն է։ Անցած տարի խաղողը մթերվել է 130 դրամով, 1 կիլոգրամ այս տարի 10 դրամով բարձրացել է, սակայն խաղաղագործներն էլի դժգոհ են։ Դա գոհացնող չի, քանի որ մենք պիհաշպի առնենք մի տարվա և ինֆլյացիան, և գնաճը, և այսօր, եթե հաշվի առնենք, մի տարի առաջ են գործերը, որոնք կատարվում են խաղողի մշակության վրա, աճ են գրանցել։ Արտակ Սարգսյանի խոսքով վերամշակող ընկերություններն առաջնորդվում են երկրում խաղող մթերող մեկ խոշոր ընկերության թելադրած գնով։ Բոլոր ձեռնարկությունները, ովքեր խաղող են վերամշակում կամ գնում, գինես հարցնում, բոլորը գնից անտեղյակ են։ Գործանը ինչ գին առաջարկում ենք, այդ գնով կառնենք։ Բայց ձեր մրցակցությունը որտեղ է։ Խաղաղագործներին հանդիպել է նաև գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանը։ Նա խաղաղագործներին տեղեկացրել է, որ ուսումնասիրեն, հասկանալու համար, որն է խաղաղագործների և մթերողների համար ձեռնտու տարբերակը։ Պոստումներ տրվեցին, գոնե մի փոքր գնի հետ կապված բանակցություններ լինեն, և տեղեկացվի խաղաղագործներին, այդ էլ մնաց օդից կախված։ Ըստ Արտակ Սարգսյանի, պետությունը սուբսիդավորում է գյուղ ոլորտի ծրագրերը, սակայն խաղաղագործները դրանցից չեն օգտվում, քանի որ վարկունակ չեն։ Խաղաղագործների միության ղեկավարը առաջարկում է, որ պետությունը սուբսիդավորի խաղողի մթերումը։ Տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովն էլ մոնիտորինգ անցկացնի վերամշակող ընկերություններում, տեսնելու ինչ շահույթ են ստանում վերամշակող ընկերությունները։ Նաիրի Մուրադյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։